Բարի եւ օրհնյալ առավոտ, սիրելի հարազատներս, Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ յուրաքանչյուրիս, օրհնում եմ այս օրը, որ առավոտ ստեղծել է։ Շնորհակալ ենք Աստծուն, որ արթնացել ենք, որովհետև նրա շունչն է մեր բերաններում, Աստծո կամքով եւ Աստծո ողորմածությամբ ենք մենք արթնացել, եւ նաեւ Աստվածային հրաշքով, որ կյանք է կոչվում։ Հայր Աստված, գոհանում ենք քեզանից նոր ուխտի համար, որ կնքեցիր քո ժողովրդի հետ եւ նաեւ մեզ հետ Հիսուս Քրիստոսի քո սուրբ որդու թանկագին արյունով։ Տեր, խոնարհվում ենք ոտքերիդ առաջ այս նոր ուխտի համար, կյանքի ուխտի համար, փրկության, ազատագրման ուխտի համար, հաշտության ուխտի համար, ներման ուխտի համար, Տեր։ Եվ խնդրում ենք Տեր իմ Աստված, ինչպես դու խոստացել ես, Տեր, գրի քո օրենքները, քո կարգը մեր մտքերում, գրի դրանք մեր սրտերի վրա եւ եղիր մեր Աստվածը, ու թող մենք, Տեր, մեր ցանկությամբ հնազանդվենք քեզ ու դու լինես մեր Տերը, մեր Թագավորը, մենք էլ քո ժողովուրդը։ Թող այնպես լինի, Տեր, որ ամեն մարդ ինքը ճանաչի քեզ, իրական Աստծուն, ճշմարիտ Աստծուն, այն Աստծուն, որ բացահայտել է ինքն իրան Աստվածաշնչի մեջ, ոչ թե մեր մտքի Աստծուն, որ կուռքերն են, ոչ թե մեր պատկերացումներին, այլ ճշմարիտ քեզ իմանանք, քեզանով ապրենք, կատարյալ Աստված, եւ խնդրում եմ, որ դու ներես մեր անիրավությունը, մեր հանցանքները, մեր զանցանքները, մեր ամեն անօրենությունները եւ մեր մեղքը այլևս չհիշես։ Հիսուսի անունով աղոթեցի եւ նորից գոհանում եմ քեզ, Տեր, այս նոր ուխտի համար, որ դու կնքել ես։ Օրհնյալ լինես Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։ Հիմա վերադառնանք Ելք գրքի 12-րդ գլխի ընթերցանությանն ու մեկնաբանությանը, մենք դեռ Զատիկի մասին ենք խոսում, կարդանք այսօրվա հատվածը։ Նախկին դասերը եթե լսեք, կիմանաք, թե Զատիկը ինչ էր նշանակում, ինչ էր տեղի ունենում, իսկ հիմա ես ուղղակի շարունակեմ։ Մովսեսը կանչեց Իսրայելի բոլոր ծերերին եւ ասաց նրանց. ընտրեք ձեր ընտանիքներին համապատասխան մի գառ, առեք եւ մորթեք Զատիկը, այսինքն Զատիկի գառը։ Վերցրեք զոպայի մի փունջ, այն թաթախեք կոնքի մեջ լցված արյան մեջ, կոնքի մեջ եղած արյունից քսեք դրան վերևի սեմին եւ 2 դրանդիրներին եւ մինչեւ առավոտ ձեզանից ոչ ոք թող իր տան դռնից դուրս չգա։ Տերն անցնելու է եգիպտացիներին հարվածելու համար, եւ տեսնելով դռան վերևի սեմին եւ 2 դրանդիրների վրա եղած արյունը, Տերը կանցնի դռան վրայով եւ չի թողնի սատակիչին, որ մտնի ձեր տները, ձեզ հարվածելու համար։ Այս բանը կպահեք իբրև հավիտենական կանոն ձեզ համար եւ ձեր որդիների համար։ Երբ գաք այն երկիրը, որ Տերը իր խոստման համաձայն տալու է ձեզ, այն ժամանակ կկատարեք այս պաշտամունքը։ Եվ երբ պատահի, որ ձեր որդիները հարցնեն ձեզ, ինչ է նշանակում ձեր այս պաշտամունքը, այն ժամանակ կպատասխանեք, որ սա Զատկի զոհն է Տիրոջ համար, որը Եգիպտոսում Իսրայելի որդիների տների վրայով անցավ եգիպտացիներին հարվածելից եւ ազատեց մեր տները։ Ժողովուրդը խոնարհվեց ու երկրպագություն արեց։ Իսրայելի որդիները գնացին եւ արեցին այնպես, ինչպես Տերը պատվիրել էր Մովսեսին ու Ահարոնին, նրանք այդպես էլ արեցին։ Սուրբ Հոգի Աստված, խնդրում եմ ուղղորդես այսօրվա դասը, բացատրությունը, պատրաստես մեր սրտերը, որպեսզի լսենք եւ ընկալենք, հասկանալով այն, ինչ կատարվում էր այն ժամանակ եւ թե ինչ նշանակություն ունի այսօր, որպեսզի մենք քո խոսքի կատարողներ լինենք, ինքներս մեզ չխաբենք մտածելով, որ լսեցինք դա բավարար է։
Տեր քննի ամեն մեկի սրտերը եւ այնտեղ որտեղ թաքուն բաներ կան անհնազանդության, բաներ, որ աշխարհից են, զայրույթ, անհասկացողություն, անհամբերություն եւ նմանելի չարիքներ, ազատի մեզ այդ ամենից, օգնի մեզ Տեր, որ փոխվենք, որ հանձնվենք քեզ։ Եվ այն ամենը, ինչ նախկին դասերի մեջ խոսացել ենք ու գուցե լսողները չգիտեն, չեն լսել, թող թերի չմնա, օգնի իրանց Տեր ջան, որպեսի լսեն, որ ամեն բան կապակցված ձևով հասկանան։ Ամեն։ Մովսեսը առաջնորդում է ժողովրդին զատիկի կատարման ժամանակ եւ ասում է Իսրայելի ավագներին, Իսրայելի երեցներին անել այնպես, ինչպես Աստված էր կարգադրել։ Դա շատ կարևոր է, անել այնպես, ինչպես Աստված է ասում։ Մովսեսը կանչեց Իսրայելի բոլոր ծերերին եւ ասաց նրանց. ընտրեք ձեր ընտանիքներին համապատասխան մի գառ, առեք եւ մորթեք զատիկը։ Հիշենք զատիկը ինչ էր, Փարավոնի անհնազանդության պատճառով այդ բոլոր պատուհասներից հետո Աստված ասել էր, որ Եգիպտոսի բոլոր առաջնեկները պիտի մեռնեին եւ որպեսի Իսրայելին դա չլիներ, պիտի այս արյան զոհողությունը լիներ, որը հիշատակում է, խոսում է այն մասին, որ գալու էր մի օր, որ Քրիստոսի արյունով էր այդ զոհողությունը լինելու, ամեն ընտանիք համապատասխան չափի գառ պիտի առներ, մորթեին եւ այդ արյունը պետք է կսվեր տան դռնդիրներին եւ վերևի սեմին, որտեվ արյունն է փրկում։ Եվ քանի որ սա հին կտակարաններ, դեռ հին ուխտը պիտի լիներ, սա անասունի արյունով է, նոր ուխտը Քրիստոսի արյունով է։ Աստված ակնկալում էր, որ Իսրայելի ժողովրդի ավագները առաջնորդեին ժողովրդին, ցույց տային ճանապարհը իրենց օրինակով, իրենց հնազանդությամբ, Աստծո տված հրահանգին զատիկի վերաբերյալ։ Նույնը մեր ամենօրյա կյանքում է։ Աստված մեզ վրա կարգել է ավագներ, ղեկավարներ, քաղաքացիական, հոգևոր, եւ նրանք իրենց օրինակով, իրենց ճիշտ մաքուր կյանքով, իրենց ապաշխարությամբ, իրենց Աստծո խոսքին ենթարկվելով պիտի օրինակ լինեն։ Եվ եթե նրանք չեն հնազանդվում Աստծո խոսքին, մենք կուրորեն նրանց չպիտի հետևենք, որովհետեւ Աստծուն հնազանդվելն է կարևորը։ Դրա համար էլ Մովսեսը հրահանգեց նրանց նշել զատիկը եւ ինչպես նշել զատիկը, իմանալով, որ ժողովուրդն էլ կհետևի ավագների օրինակին։ Մենք միշտ օրինակ ենք մեր շրջապատում, բայց կարևորը ինչպիսի օրինակ ենք։ Ճիշտ օրինակ, աստվածային օրինակ, թե չարիքի օրինակ։ Խոսքը այն մասին չի, որ մենք անսխալական ենք, անսխալական չկա։ Ամբողջ հարցը նրանում է, ի վիճակի ենք ընդունել մեր սխալը, ի վիճակի ենք լսել Աստծո ուղղորդությունն ու դիսցիպլինան եւ փոխվել, հնազանդվել եւ կատարել նրա կամքը, որպեսզի բարի օրինակ լինենք, աստվածային օրինակ լինենք, իսկ զատիկի հարցում պարտադիր էր հետևելը, որտեվ եթե չանեին այնպես, ինչպես Աստված էր ասել, իրենց առաջնեկներն էլ էին մահանալու, Աստծո ցասումը գալու էր իրենց վրա եւս։ Վերցրեք զոպայի մի փունջ, այն թաթախեք կոնքի մեջ լցված արյան մեջ, կոնքի մեջ եղած արյունից քսեք դրան վերևի սեմին եւ երկու դրանդիրներին։ Զոպան դա մի անուշաբույր ծաղկող բույս էր, որ աճում էր միջին արևելքում, եւ այս բույսն է օգտագործվում գառան արյունը դռան սյուներին եւ վերևի սեմին քսելու համար։ Հիմա տեսեք, որքան կարևոր է։ Աստծո հրահանգն է, որ արյունը պետք է քսվի վերևի դռան սեմին դռան եւ երկու կողերին, Մարդկային մեր մտածելակերպը կարող էր լինել այսպես, հաճախ մենք այսպես ենք անում, դե լավ, մենակ ինչի այդտեղ քսեմ, տանեմ ընդեղ էլ քսեմ, այս մյուստեղն էլ քսեմ, այսինքն մենք Աստծո հրահանգին չենք հետևում, մենք Աստծո ասածը հաճախ բավարար չենք համարում, մենք մեր
մարդկային մտածելակերպն էլ բերում ավելացնում ենք եւ դրանով դառնում ենք անհնազանդ Աստծո կամքին։ Նույնը անում ենք օրինակ բժիշկների խորհուրդը, հա, բժիշկը ասում է այստեղը չգիտեմ ինչ հաճախականությամբ պիտի խմես, մենք փոխում ենք կամ պակասացնում ենք կամ ավելացնում ենք, ասում ենք այդ տեղի հետ նաև այս մյուս բանը վերցնեմ, միշտ մենք ձգտում ենք մեր իմացածը կամ մեր կարծիքը ավելացնել ու հաճախ մեր վրա բերում ենք ավելի շատ բարդություններ, քան պիտի ունենայինք։ Սուրբ գրքում հաճախ ենք տեսնում, որ այս զոպա բույսն է օգտագործվում արյունը շաղ տալու համար, քսելու համար, մեղքերի թողության, մեղքերից մաքրելու նպատակով։ Օրինակ, Ղևտացիներ գրքի 14-րդ գլխի 6-րդում բորոտի մաքրման արարողության ժամանակ արյունը քսելու համար նորից օգտագործվում էր զոպան։ Թվեր 19-6-ում զոպան օգտագործվում էր կարմիր կովի մոխիրը մաքրման ջրի համար պատրաստելու համար։ Թվեր 19-18-ում զոպան օգտագործվում էր մաքրման ջուրը քսելու համար։ Սաղմոս 51-7-ում, որը Դավիթ թագավորի խորը ապաշխարության աղոթքն է, Դավիթը ասում է. «Մաքրիր ինձ զոպայով, եւ ես մաքուր կլինեմ, լվա ինձ, եւ ես ձյունից սպիտակ կլինեմ»։ Այսինքն այս բույսը զոպան միշտ կապված էր զոհաբերության միջոցով մաքրագործման հետ։ Զոպան նույնիսկ կապված էր Հիսուսի կողմից մեր մեղքերի համար արված զոհաբերության հետ։ Հովհաննես ավետարանի 19-րդ գլխի 29-ում նշվում է, որ երբ Հիսուսին խաչի վրա թթու գինի առաջարկեցին խմելու, դրանով թրջված սպունգը դրեցին զոպայի փունջի վրա ու նրա շուրթերին մոտեցրին։ Եվ Մովսեսը շարունակում է հրահանգը, որ Աստված էր տվել. «Եվ մինչև առավոտ ձեզանից ոչ ոք թող իր տան դռնից դուրս չգա։ Եթե իսրայելցիները չկատարեին ամեն բան այնպես, ինչպես Աստված էր ասել, նրանց առաջնեկներն էլ կմեռնեին։ Եթե իսրայելցիները ամեն բան անեին, ինչպես Աստված էր ասել, բայց չմնային տանը, ապա նորից նրանց առաջնեկներն էլ կմեռնեին։ Կիսատ պռատ հնազանդությունը Աստծուն դա 100%-անոց անհնազանդություն է ու զրկում է մեզ Աստծո պաշտպանությունից։ Հիսուսի արյունը գործում է, երբ մենք ամբողջովին հնազանդ ենք Տիրոջը։ Հավատքն ու հնազանդությունը ձեռք ձեռքի են գործում։ Այնպես չէ, որ Աստված զայրանում է եւ իր հնազանդությունը հեռացնում է, ուղղակի Աստծո դրած կարգը չի գործում։ Աստծո պաշտպանությունը գործում է, երբ մենք հավատում ենք եւ հնազանդվում ենք։ Բայց փառք Աստծո, երբ մենք ընկնում ենք անհնազանդության մեջ, երբ մենք սխալվում ենք, կա ապաշխարություն։ Մենք կարող ենք վազել Քրիստոսի ոտքերի մոտ, ապաշխարել եւ նորից նրա արյունը մեզ կծածկի։ Տերն անցնելու է եգիպտացիներին հարվածելու համար եւ տեսնելով դրան վերևի սեմին ու երկու դրանդիրների վրա եղած արյունը, Տերը կանցնի դրան վրայով եւ չի թողնի սատակիչին, որ մտնի ձեր տները ձեզ հարվածելու համար։ Տեր Աստված արյուն էր փնտրում։ Սա տարօրինակ խոսք չի։ Նա նայելու էր, որ դռների վրա փրկագնման արյունը կար։ Այս արյունոտ զոհաբերությունը մարդկանց դատաստանից փրկելու հիմքն էր։ Մահ տարածող ավերիչից փրկությունը տեղի չունեցավ աղոթքով կամ ծոմապահությամբ կամ բարի գործերով։ Այն իրականացվեց ուրիշների համար թափված մեկ այլ մեկի արյունով, որովհետև թե կենդանու, թե մարդու կյանքը իր արյան մեջ է։ Այդպես է ասում Աստված. արյուն թափվեց, որպեսզի մյուսները փրկվեն։ Հիմա Հիսուսի թանկ ու սուրբ ու անմեղ արյունն է թափվել մեզ համար։ Եթե դու ընդունես Հիսուսի զոհաբերությունը, որ արվեց խաչի վրա, նա Հիսուսը կդառնա քո զատիկի գառը,
որի արյունը քո վրա տեսնելով Աստված կողորմի քեզ, որի արյան շորերը կարծես քո վրա հագցնելով Աստված Հիսուսի արյունով կարդարացնի քեզ, կների քեզ Հիսուսի արյունով, ինչպես գառան արյան միջոցով եղավ Իսրայելի համար։ Եվ Հիսուսի արյունով ծածկված դու կունենաս համարձակություն գալու Աստծո առաջ։ Եբրայեցիների 9-րդ գլխի 22 խոսքում ասվում է. գրեթե ամեն բան ըստ օրենքի արյունով է մաքրվում, եւ առանց արյուն թափելու մեղքերի թողություն ներում չի լինում։ Եվ Տերը Մովսեսի բերանով զատիկը, պասեքը կարգում է որպես հավերժական արարողություն, որ նշանակում էր ամեն տարի նրանք սա պետք է հիշեին եւ Աստծուն փառք տային եւ իրենց սերունդներին բացատրեին ինչ էր զատիկը, ինչ էր պասեքը, ինչ արեց Աստված, ինչպիսի ողորմություն եւ զորություն ցույց տվեց Աստված իրենց նկատմամբ։ Մենք էլ ամեն անգամ մեր զատիկին պիտի հիշենք Հիսուս Քրիստոսի թափած արյունը, նորոգենք մեր ուխտը նրա հետ, ավելի ու ավելի հնազանդվենք, ազատվենք ամեն կարգի անհնազանդությունից, որ մտնում է մեր կյանք։ Այս բանը կպահեք իբրև հավիտենական կանոն ձեզ համար եւ ձեր որդիների համար։ Երբ գաք այն երկիրը, որ Տերն իր խոստման համաձայն տալու է ձեզ, այն ժամանակ կկատարեք այս պաշտամունքը։ Եվ երբ պատահի, որ ձեր որդիները հարցնեն ձեզ ինչ է նշանակում ձեր այս պաշտամունքը, այն ժամանակ կպատասխանեք, որ սա զատկի զոհն է Տիրոջ համար։ Զատկի, այսինքն գառան արյունով փրկությունը միայն Իսրայելի այդ սերնդի համար չէր, ովքեր անձամբ այնտեղ էին, այլ նաև նրանց զավակների եւ հաջորդող բոլոր սերունդների համար էր։ Զատիկը մինչև Հիսուսի խաչելիությունը տեղի ունեցած 5 տակարանի ժամանակներում կատարված ամենամեծ փրկagorցության գործն էր։ Նույն կերպ էլ Հիսուսը մեզ ավանդեց նոր զատիկը, ասելով, որ խաչի վրա իր արած փրկagorցական զոհողությունը միայն այդ սերնդի համար չէր, այլ պետք է հիշվի եւ կիրառվի բոլոր սերունդների համար։ Կիրառվի։ Ամեն սերունդ, ամեն մարդ պիտի ընդունի Հիսուս Քրիստոսին, եթե ցանկանում է Տիրոջ ցասումը իր վրա չգա, որտեղ միայն Հիսուսի արյունը կանի դա։ Կարդանք Ղուկաս ավետարանի 22-րդ գլխի 14-ից 20 խոսքերը։ Երբ ժամը հասավ, Հիսուսը սեղան նստեց, 12 առաքյալներն էլ դրա հետ։ Նրանց ասաց. շատ ցանկացա իմ չարչարվելուց առաջ այս զատկական ընթրիքը ձեզ հետ ուտել, որովհետև ասում եմ ձեզ, սրանից այլևս երբեք չեմ ուտելու, մինչև որ այն կատարվի Աստծո արքայության մեջ։ Եվ բաժակը վերցրեց, որը գինու բաժակն էր, գոհություն հայտնեց ու ասաց. Առեք սա ու ձեր մեջ բաժանեք, քանզի ասում եմ ձեզ, որդատունկի բերքից, խաղողի բերքից այլևս չեմ խմելու, մինչև որ Աստծո արքայությունը չգա։ Եվ հացը վերցնելով գոհություն հայտնեց, կտրեց ու նրանց տվեց եւ ասաց. այս է իմ մարմինը, որ ձեզ համար է տրվում, այս արեք ի հիշատակ ինձ։ Նույն կերպ էլ ընթրիքից հետո բաժակը վերցրեց ու ասաց. այս բաժակը նոր ուխտն է իմ արյունով, որ ձեզ համար է թափվում։ Եվ այսպես Քրիստոսը հաստատեց հաղորդության կարգը, որ մենք ընդունում ենք։ Եվ սա հիշատակն է այն զատիկի, որ Քրիստոսը արեց մեզ համար խաչի վրա, դառնալով մեր զատիկի գառը, մեր փրկության գառը, Աստծո կատարյալ զոհաբերությունը։ Եվ Մովսեսը շարունակում է ասելով. «Եվ երբ պատահի, որ ձեր որդիները հարցնեն ինչ է նշանակում ձեր այս պաշտամունքը, այն ժամանակ կպատասխանեք, որ սա զատիկի զոհն է Տիրոջ համար, որ Եգիպտոսում Իսրայելի որդիների տների վրայով անցավ Եգիպտացիներին հարվածելից եւ ազատեց մեր տները»։
որ Եգիպտոսում Իսրայելի որդիների տների վրայով անցավ եգիպտացիներին հարվածելիս և ազատեց մեր տները։ Սա հենց պասեքն է, անցում, Աստծո ցասումը անցավ իր ժողովրդի վրայից զոհաբերված գառան արյան պատճառով։ Զատիկի ժամանակ երկկողմանի գործ կատարվեց։ Նախ թշնամին պարտվեց, Աստված հարվածեց եգիպտացիներին։ Հիսուս Քրիստոսի զոհաբերման ժամանակ պարտվեց մահը, գերեզմանը, չարը, խավարը, սատանան։ Մեղքը ամենակարևորը, թշնամին։ Երկրորդ, Աստծո ժողովուրդը ազատագրվեց և ստացավ նոր ինքնություն, նոր խոստումներով, նոր ընթացքով, բոլորովին նոր կյանքով, ազատեց մեր տները։ Հիսուս Քրիստոսի զոհողությամբ էլ մենք ենք ազատագրվում թշնամուց, մեղքից, դատաստանից, մահից և մեր կյանքերն են ազատագրվում։ Քրիստոսի ինքնությունը դառնում է մեր ինքնությունը։ Մենք դառնում ենք Աստծո անապական սերմից ծնվածներ։ Մենք դառնում ենք Աստծո զավակներ և Աստծո խոստումները դառնում են մեր խոստումները։ Եվ հիմա տեսնում ենք ժողովրդի հնազանդությունը։ Ժողովուրդը խոնարհվեց ու երկրպագություն արեց։ Մովսեսը այս ամենը ասաց, բայց դա դեռ տեղի չէր ունեցել։ Համենայն դեպս Իսրայելի ժողովուրդը հավատքով արձագանքեց, վստահելով Եհովա Աստծուն, և նրանք արեցին այն, ինչ բխում է հավատքից ու Աստծուն վստահելուց, և նրանք պատվեցին ու մեծարեցին Աստծուն, երկրպագեցին Աստծուն նրա համար, որ ասել էր, որ անելու է այս ամենը իրենց փրկելու համար։ Իսկ ես ու դու հավատում ենք Աստծուն, որ ասում է, եթե դու հավատաս իմ որդուն, եթե դու հնազանդվես իմ որդուն, դու կյանք կունենաս, դու հավիտենական կյանք կունենաս, ես քեզ կբերեմ ինձ մոտ, ես քեզ հետ կլինեմ, ես քեզ երբեք չեմ լքի։ Հավատում ենք, չնայած որ դեռ չի եղել։ Մենք չպետք է սպասենք, նախ տեսնենք մեր ազատագրումը, տեսնենք մեր բժշկությունը և այլն ու միայն նոր հավատանք, նոր շնորհակալություն ասենք Աստծուն։ Աստծո թագավորությունը նման չէ այս աշխարհի թագավորությանը։ Այս աշխարհը ասում է, տես, որ հավատաս։ Ստացի, հետո ասա շնորհակալություն։ Իսկ Աստված ասում է, հավատա և կտեսնես, հավատա և կհասկանաս, շնորհակալ եղի և կստանաս։ Մենք մեր գոհությունն ու երկրպագությունը Աստծուն հիմնում ենք Աստծո խոստումների վրա, իմանալով, որ նա հավատարիմն է ու իր խոստումների տերն է, և դրա համար, մինչև անգամ այդ խոստումների կատարվելը, մենք շնորհակալություն ու երկրպագություն ենք ասում Տիրոջը և հավատքով սպասում այդ խոստումների իրականացմանը, այդ ամբողջ ընթացքով շարունակելով մնալ հնազանդ ու հավատարիմ Աստծուն, բարիք գործելով, համբերատարությամբ սպասելով։ Իսկ երբ ընկնում ենք, երբ մեղանչում ենք, գալիս ենք Հիսուսի արյունով նորից լվացվելու։ Իսրայելի որդիները գնացին և արեցին այնպես, ինչպես Տերը պատվիրել էր Մովսեսին և Ահարոնին, նրանք այդպես էլ արեցին։ Շատ առումներով այս նախադասությունը այս ամբողջ պատմության ամենակարևոր խոսքերն են։ Որքան էլ մեծ ու զորավոր է Աստծո փրկությունը, որքան էլ անսահմանափակ է Աստծո ողորմությունը, մարդիկ երբեք չեն ստանա այն, եթե չկատարեն այն, ինչ Աստված պատվիրում է մեզ անել։ Իսրայելցիները արեցին այն, ինչ Տերն ասել էր, առանց կասկածելու, առանց ավելացնելու, առանց պակասացնելու, առանց քննարկելու, առանց իրենց ցանկություններին նայելու։ Արեցին հնազանդությամբ ու արեցին հավատքով։ Վաղը կտեսնենք, թե ինչպես է վարձատրվում նրանց հավատքն ու հնազանդությունը առ Աստված։ Ավարտենք աստվածաշնչյան խոսքերով, թե ինչ է հավատը։ Եբրայեցիներ 11:1 խոսք։ Հավատը հուսացված բաների հաստատումը ու աներևույթ բաների ապացույցն է։ Հավատը հուսացված բաների հաստատումն է ու աներևույթ անտեսանելի բաների
ապացույցն է։ Այսքանը այսօր։ Աստծո օրհնությունը առատությամբ լինի ամենքիս վրա եւ ամենամեծ օրհնությունը լինի ապաշխարության պարգևը ամեն մեկիս համար։ Ամեն